Առակ՝ Բաբոն ու Աբոն։ Արա, Աբո, էս ո՞ւր ես գնում սենց շնչակտուր ըլնելով։ Հա, գնում եմ ցույցի էլի, ցույց պտի անենք։ Ցույց։ Ի՞նչ են ցույց տալու։ Այ շաշ, ցույց չեն տալու է, միտինգ ենք անում, միտինգ։ Ա, էն մեր էն կուսակցական միտինգներից նա, ա, դու եքա մարդ է։ Այ շաշ, էդ գոմերից դուրս չեք արելի, ի՞նչ կուսակցական, սովետը չկա վաղուց, է։ Հա, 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 ճիշտ է, ճիշտ է, մոռացել էի, այդ ադե ես սա որ ես գոմերումն եմ էլի, ես գովերիս հետ էլի։ Այ շաշ, մի խոսքով, նայ ասեմ, բաբո ջան, էս Փաշինյանը համահանում ա, գնում ենք Փաշինյանի դեմ միտինգ անելու, ցույց պտի անենք, պտի դրա դեմն ալրենք։ Փաշինյանն ո՞վ ա, այդ ա։ Այ քեզ բան, արա, դու լրիվ շաշ ես։ Փաշինյանը մեր վարչապետն ա։ Մեր վարչապետ Փաշինյան, վարչապետ։ Ա, հիշեցի, ա, էդ էն մարդն ա, որ մեծ ծիծիկներով հեծանիվ էր քշում։ Հա, էլի այ մարդ, հիշեցիր, հա։ Հա, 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 Փաշինյան, Փաշինյան, գիտեմ, գիտեմ, բան չի եք բղոքում, էդ մարդուն դուք սիրում էիք, է։ Այ մարդ, դու չգիտես, է։ Ա, դու ի՞նչ ես անում вообще։ Դե ես սաղ օրը գոմերումն եմ էլի, ասում եմ քեզ, էնա գոմս մենձացնում եմ, կովերիս եմ կթում, են բետոն եմ թափում, ես պտի անասունները շատանան էլի, շատանում են էլի անասունները, այդ այ ժամանակ չունեմ։ Մի խոսքով թող ես գնամ իմ կովերով զբաղվեմ, դու էլ գնա, ինչ ուզում ես արա, այդ ա ինձ բրախի։ Մի խոսքով դու տենց էլ չհսկացար, այդ ա վաղը էս քո գոմերը էլ ըլնիլ չտի։ Ոնց թե։ Հա դե Փաշինյանը սաղ երկիր ծախել ա։ Մի խոսքով, արդեն վարչապետից ուզում ա դառնա վեհապետ։ Էդ ի՞նչ ա նշանակում այդ այս։ Այ դու լրիվ շաշ ես, այդ ա։ Գնացել ա վեհարան, ընկել ա սրբազաննի հետևիցը, սրբազաննին բռնել ա, նստեցրել ա բանտը, հիմա էլ ուզում ա դառնա ամենայն հայոց վարչավեհապետ։ Մենք թույլ չտինք տալ։ Այդ ա էդ վեհապետը ինչ ա, վարչապետը սենց խառնել ես իրար, այդ ա։ Հա, դու գիտես չէ, մենք կաթողիկոս ունենք։ Կաթողիկոս։ Հա, լսել եմ։ Էդ ի՞նչ ա։ Ա, դու լրիվ շաշ ես, արա, կաթողիկոսը էն, որ նստած ա էլի փետը ձեռը։ Արա, փետը ձեռը։ Արա, էդ մեր գեղի Գրիգորն ա սաղ օրը փետը ձեռը նստած։ Այ շաշ, Գրիգորը չի, Գարեգին Բ-ն ա։ Գարեգին Բ։ Այդ ալ։ Մի խոսքով դու լրիվ շաշ ես, արա։ Ա, լսի, աբո, արի բրախի էդ հիմարութին ա։ Արի գնանք օգնի բետոն թափեմ էլի, ինչ կլնի, այդ ա, էդ շաշերի հետ գործ չունես։ Ա, դու հիմար ես, է, հիմար։ Արա, էս ա, տենում ես էն մեր վանքի գլխի խաչը։ Այն ամեն առավոտ դենում եմ էլի։ Էն խաչը էլ ըլիլ չտի։ Ոնց թե, ոնց թե էլի չտի, այդ ա, էդ խաչը իմ ծնված օրվանիցը կար, մինչև էսօր, վաղն էլ տի էլի։ Այ շաշ, էս Փաշինյանը բռնելու ա սաղ, հանի, տանի, մի խոսքով, ըլիլ չտի, արի հետս։ Ա դե շաշը դուն ես էլի, հերիք ա։ Արի, արի ինձ օգնի, մեր գոմերը բեջարենք, էս անասունին շատացնենք, ինչ եք խեկները տվել, վարչապետ, վեհապետ, ուտենք, խմենք, քեֆ անենք էլի։ Այ շաշանտեր, դու տենց շաշ էլ մնալ տես։ Ես գնամ տենամ, էս Փաշինյանին ինչ տինք անիլ։ Այ մարդ, գնացեք դուք էլ, ձեր Չաշաշինյանն էլ, ձեր Փաշինյանն էլ, թողեք ես հանգիստ ապրեմ։